Հարձակման առաջատարները բացակայում են մեկնարկային կազմից, Փյունիկի մասին է խոսքը, Սուլի չկա, Եդիգարյան հարվածում է, Եդիգարյանը վատ հարված չէր, բայց ապահովության համար Սևոլոդ Երմակովը բրոնզկտերով հեռացրեց գնդակը, դեպի Եզր, ծավալը չնկատեց. Մահմուդով, հարված, շատ լավ գոլ է խփում Դենիս Մահմուդովը, փայլուն գոլ եղինակ է դառնում, գերազանց ստացվեց հարվածը. Եթե այս ֆուտբոլիստի մոտ հարվածը ստացվում է, ապա շատ բարդ է դարպասապահների համար. Քիչ առաջ հիշեցինք, որ նա փայլուն է իրացնում նաև ստանդարտները, ընդհանրապես շատ ուժեղ հեռահար հարվածների է տիրապետում Դենիս Մահմուդովը. Ֆանտաստիկ գեղեցկության գոլ խփեց, ցանկեց հարվածին ցատկեց, բայց անհնար էր այս գնդակը դուրս բերել կամ հեռացնել, չգիտեմ ինչպես կոնեն Ուդոյի հետ միասին։ Նա Ժիրայր Մարկարյանն է ընթանում առաջ, փոխանցում էլ կատարեց Սոլոմոն Ուդո, մնում է գնդակով Ուդոն, հարված 11 մետրանոց, նշանակում է Զավեն Հովանիսյանը և դեղին քար, բավ գնդակը Զավեն Հովանիսյանն արդեն նշանակել է 11 մետրանոց, հարվածը տեսնենք ով է իրացնելու, Կարեն Մուրադյան, Մուրադյան հարված և շեղ էր, սա արդեն հետաքրքիր է, հիմա Փյունիկի ֆուտբոլիստները կասեն, որ արդարությունը վերականգնվեց, բայց ինչպես կարելի էր վրիպել այս դիրքից, Դրագոևիչը գուշակել էր անկյունը իհարկե, ցատկեց, բայց վտանգավոր էր, Քարյան շարունակում է գրողը, լավն էր փոխանցումը, Ուդո մտնում է տուգանային հրապարակ, Սոլոմոն Ուդո փոխանցում, Հանկյունային է իրացված է, Պրլևիչ չկար հարված, կոնե հերվից է հարվածում Մորի կոնեն, պատխաղարկում, հարված, թույլ էր հարվածը, լավ էին մտացել իրակրի դեպը գյումրեցիները, լավ փոխանցում է Արման Ասլանյան, հարված, թարգվեց Փյունիկը, հետաքրքիր գրող զարգացավ, արտակ Եդիգարյանը պարկեց հարվածի տակ, իտեսակ կանգնած էին Փյունիկի պաշտպանները և դիտում էին, թե ինչ են անում մրցակցի հարձակվողները, իսկ խաղարկումը վատը չէր, շատ լավ զգաց գնդակը Արտեմ Գևորգյանը, թողեց Արամ Մուրադյանին, վերջինս էլ դեպի Ասլանյանը և մնացածը տեսակ եղեցիկ նուրբ, որը սպասում էին, որ գնդակն ընթանալու է դար պասը, տեսնենք Եդիգարյան հերվից հարված, Սիմոնյան փոխանցում, չհասավ ոչ մեկին գնդակը, բայց Եդիգարյանի հարվածը